եւ ոսկորը ռուսի կոկորդում, առավել եւս թուրքի ու աշխարհի կոկորդում։ Այդ մարդը հնարել է ուսմունք, մնացել է կա, ու այսօր մեզ ուզում են այդ հերոսից զրկեն։ Մեր շատ սիրելի Ժաննան այդ մարդուն այտենց համարում է, այո, թշնամի։ Լուրջ, դուք այտենց կարաք Նժդեհին վերաբերվել։ Նայեք, այդ մի հոգին, այդ մարդը, ասենք, մենակով ես կարող է պատմություն շատ լավ չգիտեմ, բայց մենակով Զանգեզուր է փրկել։ Այո։ Մենակով իր փոքր բանակով 15,000 ռուս բանակ է ջարդել։ Դրա համար ռուսը այսօր մինչև մի մանթո է։ Ու այսօր նույն Նժդեհին գողանում են, տանում են, Նժդեհի կոդերը բացում են, դրա վրա ուզում են մեծացնել սերունդ, մենք ունենք այդ մարդուն, չենք կարողանում նոր սերունդին Նժդեհ մատուցել։ Ես զարմանում եմ, որ մինչև հիմի Նժդեհը չի մտել դպրոցական ծրագիր։ Ժողովուրդ, լուրջ եմ ասում, այդ մարդը մինչև օրս իր 100 տարի չլինելով հանդերձ ինքը կարա փրկի ազգ։ Իր ուսմունքով ու իր տված դասագրքով, լուրջ եմ, մենակ կարողանանք Նժդեհին ճիշտ մատուցողներ գտնենք,